Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է, տաղավարին հյուրընկալել եմ Ալինա Աղաջանյանին։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Նոյան Տապանի ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան Տապանի պատրոնում, YouTube-յան եւ Facebook-յան էջերում։ Եվ երևի թե մեր հետևորդները կհիշեն Ալինա Աղաջանյանին։ Ալինան ունի դուստր, ով շաքարային դիաբետ ունի եւ լրացել է 18 տարին եւ ընտանիքը կանգնել է որոշակի խնդիրների առջեւ, միջ այդ անվճար օգտվող որոշակի, այսպես ասած, սահմանափակ հնարավորություններից արդեն դարձել է պրոբլեմատիկ, որտեղ դրանք կապված են մեծ ֆինանսների հետ։ Մի խոսքով կհիշեն ձեզ, որտեղ դուք Facebook-յան էջերում եք բավականին ակտիվ։ Ես ասեմ, որ Ալինա, ձեր նամակները ես տվել եմ ազգային ժողովի падգամավորներին, Հակոբ Ասլանյանին, Ալխազ Ղազարյանին, այս խնդրի մասին տեղյակ են որոշ կուսակցությունների ղեկավարներ, նրանք էլ են հետաքրքրված եւ փորձում են օգտակար լինել։ Հանձինս ձեզ, նաեւ մնացած երեխաներին։ Եվ ձեր խնդրի հետ կապված փաստորեն Առողջապահության նախարարությունը վաղը կազմակերպում է հանդիպում դիաբետիկ ունեցող երեխաների ծնողների հետ 18+-ների մասին է խոսքը եւ սա չգիտեմ որքանով կլինի օգտակար կամ հակառակը։ Ամեն դեպքում այս հանդիպումից գուցե սկսենք։ Այս հանդիպմանը դուք գնալու եք, որտեղ այդտեղ կոնկրետ խնդիրների մասին է խոսելու եւ գուցե հենց հարթակը հնարավորություն կտա անմիջապես այդ խնդիրները ներկայացնել պատկան մարմիններին։ Ուրեմն նախ շնորհակալություն, որ կրկին անգամ հնարավորություն տվեցիք այս հարթակից օգտվելու, բարձրաձայնելու նորից ու նորից։ Ամեն անգամ գալով ես տեսնում եմ, որ առաջընթաց լինում է, պետք է ասենք, որ անեն։ Դրանից էլ եմ շնորհակալ, նես չի, որ ինչ որ բացասականն եմ վերաբերվում այդ հանդիպմանը, երևի թե ես չգնամ։ Կուզենամ գնամ, քանի որ մենք ուրիշ մարզից պետք է տեղափոխվենք, ժամերը չի համապատասխանի, մեքենաները չեն գնական, երբ պետք է գնամ եւ երբ պետք է գամ։ Բայց ես շատ բան արել եմ, ես ամեն դեպքում այդպես եմ կարծում, որ արել եմ ամեն ինչ, հասցրել եմ իմ ձայնը, ուր որ պետքա, լսել են ձեր շնորհիվ, Սուրանկյան շնորհիվ եւ շատ այլ խմբագրական էջերում, թերթերում բարձրաձայնել ենք, որ դիաբետիկ երեխաները ունեն այս խնդիրները։ Հիմա կարող են գնալ այն մամաները, ովքեր միայն խոսում են փակ խմբերում, փակ դռների հետևում, ողջունում են, բազմոցին նստած ողջունում են, վայ մամա ջան, վայ Լիանա ջան, վայ Ալինա ջան, շնորհակալ ենք, որ բարձրաձայնում ենք։ Հիմա թող այն մամաները գնան, ովքեր գանգատվում են, բայց չեն երևում, այդպես էլ հարցական են, իրանք ովքեր են, ինչ են։ Բայց այս առիթը բաց թողնելը որքանով կլինի արդարացված ձեր կողմից։ Ես ոչ թե իմ կամքով չեմ գնա, թողնելով, որ մյուս մամաները գնան, այլ իմ երեխայի առողջականը այն վիճակում չէ, պետք է վերահսկեմ նրա շաքարը։ Քանի որ մենք բժշկական փաստաթղթերը ձևակերպեցինք, տվեցինք ԲՍՓ-ին, Արմեդով մեր բժշկուհին ուղարկեց դիմումը, որ պետք է ԲՍՓ-ն մեզ կանչի, կոմիսիայի գնանք, դիմումը մերժեցին, երեխայի դիմում մերժեցին պատճառաբանելով եռամսյա ժամկետին չենք։ Եռամսյա, որ դուք ձայնային ինձ ուղարկել եք, ես լսեցի։ Հիմա հետեւյալ հարց ունեմ։ Երբ որ օրվանից է դիմումի այդ օրը հաշվում այդ եռամսյա, դա ինչի մասին է խոսքը։ Կամ դուք տեղյակ եք, որ դիմումներ ունեն եռամսյա ժամկետներ։ Ոչ, բացարձակապես անգամ մեր բժիշկները, ես երբ որ հիվանդանոցում էի, պոլիկլինիկայում էի, զանգեցի թեժգից, 22-րդ զանգից հետո նոր զանգից պատասխանեցին ու պատկերացնում եք 3 բժիշկ կաբինետում մեր փոխտնօրենը Տիկին Մարգարյանը, ասեմ, գուցե ես չեմ կարողանում հասկանալ այս մարդուն, գիտակից մարդը փոխանցեմ հեռախոսը, գուցե ինքը հասկանա, հնարավոր է ես ինչ որ հասկանալու հետ խնդիրներ ունեմ, ինչ եռամսյա ժամկետի մասին է խոսքը, որ իմ երեխան արդեն 11 տարեկանից ունի դիաբետ, արդեն 8 տարվա մեջ 8 տարվա դիաբետիկ ենք, ինչ եռամսյակի մասին է խոսքը, եռամսյան գիտեմ, որ առաջնային դիաբետիկներին են ասում, պետք է 3 ամիս սպասես, նոր հետո թղթեր հավաքես եւ այլն, նոր հետո դիմես կոմիսիան, ես այդքանը գիտեմ, բայց որ արդեն քրոնիկ հիվանդություն կա, արդեն երիկամները սկսել են կամած
չեմ ուզում այս բառերն ասել, բայց դե իրանք շատ լավ գիտեն մեր համակարգը առողջապահության նախարարությունն էլ գիտի, սոցիալ նախարարությունն էլ գիտի աղջկաս գործերի խնդիրները, բոլորը իրանց մոտ հավաքագրված են։ Հիմա էլ արդեն Արմետ համակարգում կա այդ ամենը, իրանք ընկած տեղյակ են աղջկաս խնդիրների մասին։ Պետք չէ որ ես այստեղից բարձրացնեմ, որ իմ երեխայի մոտ ինչ խնդիրներ է առաջացել։ Իրանք բերեցին միանգամից դիմումը մերժեցին, թե բա երամսյա ժամկետ։ Ես չկարողացա հասկանալ ինչ երամսյա ժամկետի մասին է խոսքը։ Մեր Սկիզբը եւ ավարտակ երամսյակին երբ է սկսում եւ ավարտվում։ Երբ է սկսում, երբ է ավարտվում։ Ես կհասկանայի այն ժամանակ, երբ որ մենք լինենք առաջնային, բայց մենք առաջնային չենք, մենք արդեն 8 տարվա մեջ ենք։ Ում էլ որ ասում եմ, խոսքի, որ դեկտեմբերի 30, որ երեխան կոմատոզ վիճակում շտապ օգնություն կանչել է, երևի դա նկատի ունեն, բայց եթե դա նկատի ունեն, երևիներով հարց են լուծում։ Ես էլ եմ դա ասում, մենք շտապ օգնությունը 3 սիստեմա ընդունել է երեխան ու բերել ենք տուն, հետագա բուժումը տան ենք արել, 3 օրը տան ենք արել, երևի իրանք հենց դա է նկատի ունեցել երամսյա ժամկետ, բայց այդ 3 ամիսը ես վստահ չեմ, որ իմ երեխայի օրգանիզմը նույն տեղում կմնա, քայլով մարշ կարգավիճակում չի լինի, գնալով խնդիրները ավելի են խորանում։ Մի քիչ փակագծեր բացեմ, նեյրոպաթիա, նեֆրոպաթիա, անգիոպաթիա, այդ ամենը երիկամի փոփոխություն, այդ ամենը իրանք տեսնելով դիմումի մեջ եղել է այդ ամենը, իրանք գործերի մեջ տեսել են այդ ամենը ու այդ ամենի հետ մեկտեղ իրանք վերցրել ու միանգամից դիմումը մերժել են ու ասում են երամսյա ժամկետը չի պահպանվել։ Ես ուզում եմ հասկանամ ինչ երամսյակի մասին է խոսքը, ինչ երամսյա դիմումի ժամկետի մասին է խոսքը։ Բժշկի օգնության պետք չէ դուք այդ բոլոր փաստաթղթերը, այսինքն բժիշկն էլ տեղյակ չի եղել։ Ոչ, բժիշկներն չգիտեն ինչ երամսյակի մասին է խոսքը, ոչ Տիկին Մարգարյանը, ոչ մեր բժշկուհի Ջանյանը եւ ում էլ որ ասում են, բոլորը մնում են տեղում կանգնած, այսինքն ինչ երամսյայի մասին է խոսքը, երբ որ երեխան 11 տարեկանից ունի է դիաբետը, 8 տարի է, լեզվով ենք ասում, 8 տարի, ես չգիտեմ, հիվանդանոցում չենք պարտքի, որ խոսքի նոր էպիկրիզ հավաքենք, մեր անալիզների մեջ երևում է, որ խոսքի այս երեխան արդեն խնդիրները առաջացել, խնդիրները առաջանալին ետքը մենք սկսեցինք թղթերը ձևակերպել, անցած տարի ինչ արեցի, այդպես էլ մնաց, 2 անգամ բողոքարկել եմ, ԲՍՓ-ին մերժել են ու դատական կարգին չտվեցի, դատականով չորոշեցի, քանի որ այդ հնարավորությունը չկար։ Եթե հնարավորություն լիներ, դա էլ կանեի, բայց այս տարի գնալու եմ մինչև վերջ, ուր էլ որ պետք լինի, ում էլ որ դիմելու լինեմ, դիմելու եմ, բայց դե եկեք տեսեք, որ դիմումն է մերժում, հետո էլ այսպիսի մի հաջորդ քայլը որը պետք է լինի, եթե դիմումը մերժում են, պետք է ինչքան սպասել։ Բոլոր դռները պետք է ծեծեմ, այնքան որ խոսքի համակարգը մի քիչ ուշքի գա, սենց որ նայում եք Մարի ջան, արհեստական բանականությունը ռոբոտը ավելի սիրտ ու հոգի ունի, քան թե մեր համակարգը։ Ես եկել եմ այդ եզրակացության, որ իրանք ուղղակի փորձում են բժշկել երիտասարդներին թղթի վրա եւ ոչ թե անտեսելով իսկական բժշկությունը, իրական բժշկությունը անտեսելով իրանք բուժում են թղթի վրա։ Ոնց կարելի է խոսքի, եթե 11 տարեկանից երեխան ունի դիաբետ, կոչվել է մանկական հաշմանդամություն ունեցող անձ, այս 18 լրանալյան ետքը ասում են դու հաշմանդամ չես։ Իմիջայլոց սոցիալ նախարարության թեժգծին որ զանգեցի, ասում են ձեր երեխան չի համարվում հաշմանդամ։ Ոնց։ Ես ուզում եմ հասկանամ ոնց, երբ որ ենթաստամոքսային գեղձը չի աշխատում, 0-ական է, 0.2, եւ ասում են հաշմանդամ չի, եթե մեր երեխաները հաշմանդամ չեն, ես արդեն սկսեմ հոգնակյով, քանի որ իմ երեխայի ճակատագրի շատ երեխաներ ու երիտասարդներ կան, որոնք նաեւ զրկվում են ոչ թե 18-ում, այլ 10 տարեկանում, 5 տարեկանում, անցած հաղորդումների ժամանակ էլ ասեցի, որ ոնց որ սիմպաթիա այստեղ գոյություն ունի, ում երեխան մի քիչ անուշիկ եղավ, ում դուրը եկավ, ում աստղիկա ավելի կփայլի, նրանց կտրամադրեն այդ ամենը։ Ասում են հաշմանդամ չի, բայց եթե այդ երեխաները հաշմանդամ չեն, կամանց սկսել են այս երեխաների օրգանները քայքայվել, ո՞րն է հաշմանդամը։
Չգիտեմ, ուղղակի զարմացած եմ մեր կառավարությանը, այսինքն դառնում է բյուրոկրատական քաշքշուկների մեջ են գցում այս սոցիալ նախարարությունից, առողջապահության նախարարություն, սոցիալ նախարարություն, պոլիկլինիկա, սոցիալ պոլիկլինիկա, այս հենց գնդակի նման աչու ձախ են ուղարկում պոլիկլինիկան ասում է մենք մեր խնդիրները արել ենք, մենք ոչ մեզ չեն բացատրում ինչ անենք, ինչ չանենք, պատկերացրեք մեր բժիշկները այդպես էլ չհասկացան ինչ Երամսիայի մասին է խոսքը։ Այդ ժամկետը իրանք չհասկացան ինչ թե նոր են այդ օրենքը հանել, թե ինչա, մենք չգիտենք։ Ստիպված եմ իրավաբանական խոսքի օգնության դիմել, իրավապահների օգնությանը դիմեմ, տեսնեմ խոսքի կարող է նոր օրենքա, որ ես չգիտեմ, կամ խոսքի ես սովորական հասարակ մարդ եմ, որը ոչ բարով խերով թաթախվել է քաղաքականության մեջ։ Իմ կամքով չի այս ամենը, բայց երբ որ հարցը առողջությունը իմ երեխայի մասին է, իմ երեխայի կյանքն է նժարի վրա դրած, ուզեմ խառնվել եմ։ Ինձ համար էական չի, այս ինչ արեց, այն ինչ արեց, այս խիստ sense Մեր նախարարները շատ ակտիվ են համացանցում, գուցե հենց իրենց դիմեք, գուցե Անահիտ Ավանեսյանը կկարողանա ձեզ պատասխանել, թե ինչ Երամսիա ժամկետի մասին է, եթե դուք այդ պատասխանները չեք գտնում եւ ոչ բժիշկներն են տալիս, այդ պատասխանը ոչ թե գիծն է ձեզ բացատրում, հոդված էս ինչի, համաձայն էս ինչ կետի, ես լսել եմ այդ ձայնագրությունը։ Ես գիտակցաբար ձեզ ուղարկեցի, ասեցի Մարի ջանի, քանի որ ես շատ հեռու մարդ եմ, չեմ հասկանում նման բաներից, եթե խոսքի զանգում ես թեժգից, ասում է ձեր զանգը վերահսկվում է եւ Երամսիա ժամկետը, գուցե ես նույնպես իմ հեռախոսի մեջ հնարավորությունը կա, որ խոսքի իրանց զանգերն էլ է, եւ ոչ միայն իրանց, այլ ընդհանրապես ձայնագրվող է, ես այն բանը, որը ես չեմ կարողանում հասկանալ, իմ ուղեղին հասու չի, այսպես ասեմ ես օգնության եմ դիմում քաջ գիտակից մարդուց ինչա խոսում, ինչա ասում, գուցե ես չեմ հասկանում, բայց արդյունքում այնպես է ստացվում, որ ոչ ոք չի հասկանում։ Այսինքն իրանց տվածա, թելադրածա, այս բանը պետք է անես, վсё, վերջ, արդեն իրանց ասածն են անելու, քեզ չեն լսելու, դու էլ քոնն ես ասում, բայց իրանք քեզ չեն հասկանում։ Արդյունքում երկուսս խոսում ենք, երկուսս իրար չենք հասկանում։ Ալինա, դուրս գանք կարճատև գովազդային դադարի, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք քիչ անց կվերադառնանք տաղավար։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուլբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15000 ԱՄՆ դոլար, հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում, տեղեկացնում եմ, դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 փաունդը 2.99, նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։
Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է Ալինա Աղաջանյանն ու ում դստեր մոտ կա շաքարային դիաբետ եւ խնդիրների առջեւ են կանգնել, երբ երեխայի 18-ը լրացել է։ Ալինա, դուք ասում եք վաղվա հանդիպման մասին է խոսքը, ասում եք չեք գնալու, ես որպես ձեզ հետ այս շրջանում անցած մարդ, որ ոչ միայն եթերներում, նաև մեր Facebook-յան գրառումներում, մի խոսքով ձեր կողքին եմ եղել, իմ կարծիքն է, որոշողը դուք եք։ Կարծում եմ այդ հանդիպումը, որ պետք է կայանա, ձեր շնորհիվ է։ Եվ չտալ այնտեղ հարցեր եւ չստանալ պատասխաններ, կարծում եմ կլինի սխալ։ Նամանավանդ, որ մեր հետևորդներն էլ այստեղ կսպասեն ակնկալիքով, որ այդ հանդիպումից հետո դուք կլինեք այստեղ եւ կներկայացնեք արդյունքները։ Որքանով եք նպատակահարմար գտնում, չգնալով, ես հասկանում եմ, գուցե մտածում եք, որ ձեր էմոցիաները կարող եք չզսպել եւ այնտեղ ինչ որ չտիրապետեք ձեզ, բայց եկեք հասկանանք նաեւ, որ ձեր մասնակցությունը պետք է, որտեղ արդեն ոչ ձեր կամքով դուք այդ խնդիրներին ավելի շատ եք սկսել տիրապետել, քան մյուս ծնողները եւ կարծում եմ, որ այնտեղ դուք հարցեր կունենաք, այդ հարցերը այստեղից էլ կարող եք հնչեցնել, բայց այնտեղ ձեզ պատասխանող հաստատ կլինի։ Այո, ես հենց կակրաս ձեզ հետ խոսելու ընթացքում ես հասկացա եկա այն եզրակացության, որ իրոք որ քանի որ մեր բժիշկները չեն հասկանում, սոցիալնախարարության աշխատակցուհին, զանգի պատասխանատուն ավելի ճիշտ, ինքը իր ասածն է ասում, գուցե իր թելադրածն է ասում, մեր 30 տարվա բժիշկը, որ ինքը երկար ճանապարհ է անցել, որ 30 տարի ինքը այդ գործի վրա է, բոլոր կետերը ձեռքերի մատերի այն բանով գիտի, օրենքները շատ լավ գիտի, քաշտեղյակա օրենքները սկսում են օրենքներ բացատրելը, բասենց, նենց պետք է լինի, տեսնում ենք էլի, որ խոսքի իրար չենք հասկանում, այդ իսկ պատճառով, քանի որ խնդիրը ինձ հետ է տեղի ունեցել, իմ երեխային են մերժել դիմումը, կարծում եմ մերժում են որ դեպքում, երբ որ այդ դիմումի մեջ գրած եք լինում շաքարի չափը, որ այսինքն փաստերը։ Մարի ջան, գիտեք ինչ, մենք որ արդեն պետք է հետագա մեր այս բժշկական երեխայի վատանալեն ետքը, մենք սկսեցինք թղթել հավաքելը, քանի որ 4 խաչով, դա շատ կրիտիկական թվանշան է, ցուցանիշ է, կետացի դոզը բարձր, մենք սկսեցինք հետաքրքրվել, ոչ թե մինչև էլ նենց չէ, որ չէինք հետաքրքրվում, պարզապես գլյուկոմետրով բանով շաքարը կառավարում էինք, բայց չէինք կարողանում, նոր հետո փառք Աստծո սենսորը ձեր բերել են ետքը, մենք տեսանք, որ կարողանում ենք պայքարենք, կռվի դուրս գանք շաքարի հետ, կամաց սկսում ենք ընտելացնելը, մի խոսքով ասել կասենա, միշտ էլ հետևել ենք երեխային, բայց այդ հիվանդանոց ընկնելը, պրեկոմա վիճակը, թե կոմատոզա վիճակից հետո սկսեցինք, քանի որ նոր տարի էր, հունվարի 8-ից սկսեցի թղթեր հավաքելը, 8-ից մինչև այսօր մեր ժամկետը լրացավ, գլյուկոլիզացվածի անալիզի ժամկետը լրացավ, բայց իրանք մերժեցին այդ անալիզը, հիմա ամսի 19-ին միկրոալբումինարիայի անալիզն է լրանալու, եւ չգիտեմ, ես մինչև հիմա սպասում եմ, որ Այսինքն ձեր ժամկետների մասին չեմ մտածում, որ այդ անալիզները նորից 48000 դրամ, 50000 դրամ պետք է ծնողը։ Դե իրանք կարծում են, որ ես էլ եմ պարգևավճար ստանում, բայց ես նշեմ հարգելիներս, ես պարգևավճար չեմ ստանում, որ ճակտի քրտինքով աշխատող մարդիկ ենք ու մի խնդրանքել ունեմ, եթե խոսքի դուք հարգելի ղեկավար այրեր, եթե դուք դիաբետիկ երիտասարդի աշխատավարձից հարկ եք պահ
պահում, բարի եղեք, այդ հարկը մի պահեք, եթե դուք կարգից զրկել եք, թոշակից զրկել եք, այդ երեխաներից մի պահեք, մի գանձեք հարկեր, թող իրանց այդ գումարով, իրանց համար իրանց ծախսերն անեն, ես չգիտեմ դուք ոնց ինչպես, բայց իմ երեխայից և շատ երիտասարդներից իրանք իրավունք չունեն հարկենք, քանի որ իրանք չեն տալիս, կարգից զրկում են, թոշակից զրկում են, թող բարի լինեն, այդ գումարը չգանձեն, պետությունը չգանձի նման երեխաների գումարները։ Դե բաղը հենց կարող եք առիթ ունենալ եւ այդ հարցերի մասին հենց խոսել անմիջական այն մարդկանց հետ, ովքեր այդ ոլորտը կառավարում են։ Այո, ես նաեւ պետք է բարձրաձայնեմ, չգիտեմ թե առողջապահության նախարարությունը թեկուզ երկու տեղն է կբարձրաձայնեմ ամեն դեպքում, ԲՍՓ-ն այն ժամանակ համ մեզ թույլ տվեց, ընձեռնվեց, որ երկու ԲՍՓ-ի մասնակցեցինք, կոմիսիայի մասնակցեցինք, երկուսում էլ մերժվեցինք, բայց իրանք մեզ ասում են գնացեք, հարակից օրգանները կախտահարվեն, կգան։ Եվս մեկ անգամ ես ձեզ ասում եմ, հարգելի պաշտոնյաներ, հարգելի փորձագետներ, դուք այդտեղ եք, ոչ թե ասեք գնացեք, քայքայվեք, հարակից օրգանները թող ախտահարվեն, նոր եկեք, այլ դուք պարտավոր եք այս երեխաների հիվանդությունը, հաշմանդամությունը կանխեք։ Պետք է պետությունը կանխարգելի հիվանդությունը, հաշմանդամությունը եւ ոչ թե ասի գնացեք, քայքայվեք, կգաք։ Հիմա նոր օրենք եք հանել, ասում եք ֆունկցիոնալության երկրորդ բանը փուլը չի լինելու։ Իրանք շատ լավ գիտեն, որ առաջին փուլում շատ լավ գիտեն, որ դիմումն են մերժելու, առաջինը չեն անցնելու, ինչ մնաց երկրորդը անցնեն։ Շատ լավ գիտեն, այդ օրենքները որ հանել են, շատ լավ գիտեն ինչու չի լինելու այդ երկրորդը, որովհետև հենց միանգամից մերժելու են դիմումը։ Ես կարող եմ հեռախոսս բերել, ցույց տալ, ինչ որ պետք է, նկարներն է, ինչը, եւ դուք հնարավորություն կունենաք վաղ այդ ամենը եւ ձայնագրությունները, որոնք ձեզ մոտ կան։ Այո, ես ունեմ, ես ասել եմ, ես էլ իմ իրավունքները, որպեսզի իմ վրա գործեր չկարեն, ես բոլորի խոսքերը, թեկուզ այն ծնողները, ովքեր որ գանգատվում են, բողոքում են, նրանք ու հետ են քաշվում, փակ դռների հետևում են խոսում, ես բոլորի սկրինշոտ նամակները ունեմ, պահել եմ իմ ապահովության համար, քանի որ ես եմ բարձրաձայնողը, ես եմ խնդիրները հանում, չգիտեմ, դա էլ իրանց խնդիրն է, գուցե իրանց մեջ այդ քաջությունը այդ ուժը չկա, որ Երևան ու բարձր ասեմ, որ այս խնդիրը կա։ Գուցե նաև գիտելիքների խնդիր կա այստեղ։ Նես չի, որ ես խոսքի փիլիսոփա եմ, նես չի, որ բայց քո երեխայի ցավն է քեզ խոսեցնում։ Մենք բոլորս էլ նույն ցավի տերն ենք, ասում եմ, մի տնից չենք, մի հալի ենք, բոլորս էլ այդ խնդիրներն ենք։ Ես քաղաքագետ եմ եղել, կամ ես ինչ-որ մի բան կա, իմ երեխայի առողջությանը վերաբերող խնդիրները ես սկսում եմ ինտերնետի դարաշրջանա, սկսում ես հետաքրքրվել, իմանում ես։ Հիմա կիսով չափ բժիշկ եղած ենք, կիսով չափ դիվանագետ ենք, կիսով չափ քաղաքագետ ենք, մեզ պետք չէ այդ ամենը։ Բայց հասել ենք մի կետի, որ կա հանդիպումը։ Եվ հիմա վաղը դուք գնաք այդ հանդիպմանը, որից հետո մենք ամեն դեպքում կփորձեմ, կձգտեմ ավելի ճիշտ, որ ես նույնպես ներկա լինեմ, ես նույնպես հարցեր ունեմ տալու, հենց ուզում եմ իմանալ 8 տարվա դիաբետիկի այդ որ ինսուլինակախյալ երեխան, որը առաջնային չէ, ինչ երամսյա ժամկետի մասին է խոսքը, գոնե դա ես իմանամ ինչ ժամկետի մասին է խոսքը գնում։ Հուսանք, որ վաղը կստանաք այդ հարցի պատասխանը։ Ամեն դեպքում հուսամ։ Մենք էլի կհետևենք իրադարձություններին, ձեզ հետ կապի մեջ ենք լինում, հարկ լինելու դեպքում այս հանդիպումից հետո գուցե անմիջապես հարկ կլինի, ձեզ ինչ որտեղ արդյունքները չեն գոհացնի կամ հակառակը ինչ որ բան կխոստանան, կհետևենք ձեզ հետ կապի մեջ կլինենք։ Մարի, անցած տարի էլ որ մենք գնացինք առողջապահության նախարարություն, էլի գիտեք ինչ, մեզ նման սովորական մարդկանց համար հասու չի իրանց խոսելաձևը, իրանց խոսքը, կան ծնողներ, որ չեն հասկանում, այդպես էլ մեզ համար մութ եղավ, հարցական եղավ, ինչ ստացվեց, հիմա այս անգամ ոնց որ հասկացա, մի 50-100 հոգի պետք է լինի, բայց ես շատ խիստ կասկածում եմ, որ կգտնվի 10 ծնող, որ կմասնակցի այդ հանդիպմանը։ Ես խիստ կասկածում եմ։ Գիտեք ինչու եմ եկել այդ եզրակացությունը, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Ես չեմ ասում, որ չեն գնալու, որովհետև երբ որ դիմում գրելու է լինում, երբ որ ստորագրություն գրելու է լինում, Մերդլիան Ավանեսյանը ինքը բազմիցս խմբի մեջին գոռում է, ժողովուրդ մեզ նամակներ ապեց, ժողովուրդ մեզ ստորագրություններ ապետ, որ փոխանցեք վարչապետին, քար լռություն, 40-ից ավել մարդ չի հավաքվում։ Ես դրա համար ասում եմ, որ 50-100 ծնող խիստ կասկածում եմ, որ խոսքի կարան գնան այնտեղ։
Դե ամեն դեպքում հուսանք այս անգամ հուսադրող կլինի մեր Դուք հայտարարել եք, որ հանդիպումը։ չեք լռելու, դուք հայտարարել եք, որ Այո, պայքարել գնալու եմ, եք, այնպես մինչև որ գնալու եմ, այս հանդիպումն է, Այո, հանդիպումը քանի որ այստեղ բաց իմ թողնել։ երեխայի առողջությունն է, ես ասում եմ իմ երեխան, բայց միայն իմ երեխան չի։ Այս ճակատագրին է արժանացել 2830 երեխա եւ երիտասարդ։ Ձեզ հետ կապի մեջ կլինենք, Շնորհակալ կհետևենք եմ։ իրավիճակին, հարկ լինելու դեպքում կրկին կհանդիպենք այս տաղավարին։ Շատ մերսի, շնորհակալ եմ Մարի ջան։ Ձեզ էլ որ համբերություն։ անգամ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։